Ամերիկայի հայկական համայնքային կառույցների ղեկավարների հետ հանդիպմանը քննարկվել են Արցախի պետական աշինությանը, սոցիալ-տնտեսական զարգացմանը, հայրենիք սփյուռք կապերին, մեր հանրապետությունում տարբեր ծրագրերի իրականացման առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանի երախտագիտությունը հայտնել ներկաներին, ընդգծելով, որ Արցախում մշտապես զգում են Ամերիկայի հայկական համայնքի ներգրավվածությունը մեր երկրի կյանքում, որի անմիջական մասնակցությամբ մեր հանրապետությունում իրականացվում են բազմաթիվ ծրագրեր։ Բաքու Սահակյանը նաև արժևորել է ԱՄՆ-ի հայկական կազմակերպությունների դերակատարությունը Արցախի միջազգային ճանաչման և մեր երկիրն աշխարհում ճանաչելի դարձնելու գործում։ Երկրի ղեկավարը պարգևատրել է հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերճ Սեդրակյանին Մեսրոպ Մաշտոց Չքանշանով Արցախի Հանրապետությանը մատուցած ծառայությունների համար։ Այսօր Վաշինգտոնում լիբերալ, ռոմանտիկ այս զգացմունքները փոխարինվել են ավելի աշխարհաքաղաքական նկատառումներով, սակայն դրա հետ մեկտեղ այսօր մենք ձեզ հետ միասին տեսանք, թե ինչպես Արցախի նախագահին նույնպես խանդավառ ողջունեցին կոնգրեսում, ինչպես բազմաթիվ կոնգրեսականներ և մեր հայրենակիցներ միացան Արցախի նախագահին ողջունելու նրան և միասին տոնելու Արցախի ազատագրման, մեր ժողովրդի ազգային ազատագրման շարժման 30-ամյակը։ Արցախի նորին վսեմություն նախագահը կգտնվի Միացյալ Նահանգներ քաղաքական այցելությամբ, բնականաբար մեզի համար նոր հպարտության և նոր աշխատանքի և ծառայության և բարդատրանքի արժև գտնե։ Եվ մենք ուրախ ենք, որ Արցախի նախագահը այսօր Վաշինգտոն կգտնվի և քաղաքական իր հանդիպումները ճամփա կպանան հետագային ավելի լայն և ավելի աստեցիկ արդյունքներում։ Բնականաբար մենք որպես հայ, մեր սերունդի, իմ սերունդի դղակը Արցախը գտնեն նաև որպես արձվապույն, ուրգեկուքա մեր պայքարի, հոգեկան արիության և մեր ազգային ինքնության պայքարը։ Հետևաբար Արցախի ծառայելը, Արցախը նկատի ունենալ որպես մեզի պատկամ, լավագույն օրինակն է այս նախագահային այցելությունը, որ կմաղթեմ հաջողությամբ սակվի և ինչու՞ չէ, վերջի վերջո համայն աշխարհը մեր իրավունքը ճանչնա և մենք հպարտորեն Միացյալ Հայաստանը տեսնենք։